Գեղարքունիքի մարզի Սոտք բնակավայրն է, որը ադրբեջանական վերջին հարձակման թիրախներից մեկն է դարձել։ Թշնամին հարձակման առաջին իսկ րոպեներից թիրախավորել է գյուղը, նրա քաղաքացիական ենթակառուցվածքները։ Տասնյակ տներ են հրետակվել, որոշները դարձել են բնակության համար ոչ պիտանի։ Վնասվել է նաև գյուղապետարանի շենքը։ Տներից շատերի դռները փակ էր, սոտքեցիների մի մասը լքել է բնակավայրն ու հեռացել Վարդենիս կամ այլ բնակավայրեր։ Մի մասն է ցերեկային ժամերին վերադառնում է գյուղ խնամելու անասուններին։ Կային մարդիկ, ովքեր ընդհանրապես գյուղից դուրս չեն եկել, նույնիսկ ինտենսիվ հրատակոծության ժամանակ։ 11-ն էր իրգովա։ Հաց էի թխվան է անում, ամուսինս պարկավ քնեց, ես էլ մի քիչ նստա պարկավ։ Երևի մի կես ժամից էլի ձեն տվեց աղջի հելի թուրքեր հարձակվել են, պատերազմա սկսե։ Ինչ անեցիք։ Դեղից հելը մեկ է շոր չեմ ճարան, որ հակնեմ, չեմ կանեն եմ մնացի, ասեմ որդ է գնա, մի չանեմ, մամային կանչի, կանչում եմ, մամ հելի թուրքեր հարձակվել են, պատերազմա, են կնիք հելը ասմա, ինչ հալել, ինչ թուրք, ինչ պար, աղջիք, ինչ վել ես, հետենց, մի զորով այդ կինգյանը հանեք, նացել ենք ինդեր նստե, երև մար գումփոսներ գալ եսա, սենց կծկվում ենք մնում, մեկ է գնացինք գոմի դեմը ինդե, լավ գմպած, երև այդ ժամանակ մեր տունը խպել էր, մեկ է մի կերը պետք ինգյանը տարանենք հաստրը դուպրոցի մոտ, գնում ենք պարկը, ման պարկի, պարկի հանգարծ ասկոլ կաչի կպի կեզ, մեկ էր բարձացնը միր կեր, տարել եմ հաստրել ենք ինդե, լորև գնացին ժողվորդ, մեկ մնացինք ամուսին սասեց դեր սպասի, կմերնենք, կմերնեմ, սախ կմնամ, սախ կմնամ, գնամ տենամ կարում եմ, ավտոն խոդեմ կեմ, մենք էլ գնանք։ Հետենց, նստեն են գնացար այոն։ Ասում են չեն լքելու իրենց տունը, մնալու են այստեղ, գյուղի հետակոծության ժամանակ վնասվել է նաև էլեկտրականության և գազամատակարման ենթակառուցվածքները, արդեն 5 օր է, ինչ ոչ էլեկտրականություն ունեն, ոչ գազ։ Չնայած սրան, գյուղում մնացած բնակիչներն ասում են, մնալու են այստեղ, 90-ականներից հետո սովոր են նման պայմաններում ապրել։ Մնալու եք գյուղում։ 100%։ Իսկ գոնե ժամանակավորապես չեք լքել, մինչև իրավիճակը հանդարտվի։ Բայց ժամանակը ի՞նչ կամա, մի օր, 10 օր, թա ի՞նչ կամա, դու կարաս ասես։ Բայց ո՞նց գիտամ, լքեմ 10 տարով հետո կյամստե։ Այսինքն մնալու եք։ Անպայման։ Իսկ ընտանիքի համար վախ չունեք։ Իմ ընտանիքն էլ ինձ հետ։ Մնալու եք, ապրեք, եթե հոսանք բան չկա։ Ես էլ ամը, հա, եթե չլինի, դե կասնենք 90-ի սովետը վեր, կանձվելա հոսանք չկար, ցուրտ էր, ալուր չկար։ Նույն են բանամը ճակատակ են որովը, մենք ուժը փորձերի ունենք, կասնենք, բայց են ժամանակ սիգեն լիգներ, Սևան, հիմա էլ չկա, հետել է թեք համ իրեք ատպրնեմ կարող այնց գյուրլ են, ասում դու Հայաստանի տան ես, վնաս ես տանի, են ժամանակ սիգեն մեզ պահալա։ Վարդենիսի համայնքապետի տեղակալը լրագրողներից հետ զրույցում նշեց, որ կույքագրում են խնդիրները, փորձում են դրանց արագ լուծումներ տալ, այդ թվում լուծել վնասված էլեկտրալարերի և գազատարների վերականգնման հարցը։ Ադրբեջանի սկսած ագրեսիայի արդյունքում վնասվել են Կուտ, Նորաբակ, Սոտք, Վերին Շորժա, ազատ բնակավայրերը, հանգստած բնակավայրերը դեռ վնասի չափերը չշտգրտվում են, և աշխատանքներ հետ կապված մեզ մոտ են եկել տարածքային նախարար պարոն Սանոսյանը, մարզպետը գրեթե ամենօրյա ռեժիմով Վարդենիս քաղաքում ա գտնվում, Վարդենիս համայնքում ա գտնվում, և տարածքային նախարարի հանձնարարությամբ, Հայաստանության կառավարության հանձնարարությամբ արդեն այսօրվանից իրականացվում են չափագրման աշխատանքները և պարզվում են վնասների չափերը, որպեսզի արագացված տեմպերով այդ փոխատուցվի և վերականգնվեն բնակությանը հասցված վնասները։ Մարզպետի գլխավորությամբ, համայնքի ղեկավարի գլխավորությամբ, հենց կրակոցների օրվանից սկսած, սեպտեմբերի 12 գիշերվանից սկսված, բոլոր բնակիչներին ցուցաբերվել են պատշաճ օգնություն, որոնց որ կարողացել ենք տարանել ենք, որոնք որ կարողացել են ապաստարաններում են եղել, տեղափոխվել են ապաստարաններ, որոնք որ տեղափոխվել են Վարդենիս համայնքից հեռու Մարտունիում, Գավառում, Երևանում, Աբովյանում, տարբեր տեղերում, նման խնդիր չի եղել, համենայն դեպս այն բնակիչները, ովքեր դիմել են մեզ կամ մենք հասցրել ենք տեղեկությունները, բոլորին ցուցաբերել ենք անհրաժեշտ օգնությունները։ Սոտքից մհերն ասում է, ընտանիքին դուրս է բերել գյուղից, գույքը սակայն այստեղ է, ինքը եւս։ Հիմա դուք ինչքան եք պատրաստում այստեղ մնալ։ Ինչքան որ մեր անվտանգությունն ապահովի։ Իսկ ընտանիքը հետ բերելու եք հետ։
եթե ապահովի անվտանգությունը, իհարկե, իհարկե, եթե դա արդեն պետք է ես լիարժեք վստահ լինեմ։ Իսկ ձեր գույքը բան որտեղ է, ինչ է։ Տանն են, լրիվ տանն են։ 82-ամյա Գրետա տատին էլ մնացել էր սոտքում, ձմեռվա համար կարակ էր հալում։ Ասում է, Երևանի, Մոսկվայի պաչկով կարակները սրամի շերեփի հետ չեն փոխի։ Մատնացույց անելով չամուսնացած լրագրողներիս ասում է, Երևանում լիքը աղջիկներ կան ու քիչ տղաներ, որովհետև սրանմանները չեն ամուսնանում։ Հետո ավելացնում. Ոչ պսակվելն է մի բան, ոչ չպսակվելը, բայց չպսակվես ինչ անես, թրև կաս, քեզ շորեր առնես, հագնես, բա հետո… Մինչև որ տարիքը պետք է ամուսնացած լինի։ 19 տարեկան, 20 տարեկանումս ունեցել եմ մի գյուզալ բալա, որ ենա գերեզմանությում քնած հանգիստ։ Ամուսնանալն էլ չի մի պանի պետքը, երեխա ունենալն էլ չի մի պանի պետքը, բայց նենց մնալն էլ չի մի պանի պետքը։ Հիմա ինչ անենք, կատ պսակվենք, թե չպսակվենք։ Պսակված չես, նամուսը թաղը մետին խսացնում ես, ինչ անենք։ Ճիշտ չեմ ասում։ Տատ, մինչև որ տարիքը կարելի ամուսնանալ, արժի ամուսնանալ։ Որ մազերը սպտակի։ Սպտակերը արդեն, տատ։ Դեմա արդեն ուշա։ Տատ, կպատմես, ես ինչ ես անում ես նեղ մաջալին, ընդեղ կրակում են դուստեղ։ Վա, ասմա թուրքին քմի զիբիլ չի, ասմա ազի զորդի, բողա զորմադի, բա տանջուվելան է, դրա ծանվտանըմ, նա է աշխատել է, մի չա գոմա մակրը թրիք դուստվել։ Ես ինչ ես անում բա։ Եղ եմ հալում։ Ձմերվը համար։ Ձմերվը համար յուղ ես հալում։ Հա։ Կաղնոտ էլ են։ Սյանց ես մին էլ ապսակվար չի։ Տելևիզորով ես եմ լսել։ Ասմա Երևան աղջիկները շատ են, տղանները քիչ, դե ոչ ապսակվի, ոչ նա պսակվի, ոչ քիչ պիտի լինելի։ Ճիշտ չեմ ասում։ Հա, ապշիտ է։ Քանի տարեկան ես։ 31։ Ուայ, ես մեր ամուսնանում ես ինչ անել։ Չամուսնանամ էլ։ Արդեն շուտ ա։ Ուշ ա արդեն։ Ախր ուշ ա, է ուշ, ուշ։ Է, շխադի, դավլավ շորեր արկեց, ուստեր, ուստեր մանիք, բա հետո։ Բավոր ամուսնանը կնիկը սա ուզեր, ասում է կնա շուբային զա։ Հուսախստան աղջիկը չի դեմ ինչ առատ։ Հանը պատմի էլի է, որոշել ես ուղակի չպչասնես յուղը դրա համար, ես հալացում։ Հապ ես յուղ ինչի եմ այն հալացում։ Լսի, ես կասի բի պրոմնիք եմ էտ կան խոսա։ Չէ բայ, հետա կրքիրա չեմ տեսել սենց բան, ուզում եմ իմանամ։ Ուզում ես իմանաս, էսի կովի մեր արդար, հալալ կովի յուղնա։ Հարելա, կթելա, պանիր արել, յուղաշին է, որ հարենք։ Գիտացել չենք, որ թուրքերը վաստալու կյալտեն, զոդը են, մի տղ են, մի տղը վեր ունեն։ Ասել ենք անենք, որ ձմերը քնանք, որ ձետ ուտենք։ Հասկացար հիմա, էսի հալա, սիրա մի բաժակը փոխիլ չեմ, ուզմա Երևանի յաշիկի լի, ուզմա Մասկվի յաշիկի եղելի, չեմ փոխի։ Դու ել ապրես։ Մանենք էլի ամիքը մի պենցորներներին ու ամուսնացել չէ։ Ես փոքր եմ, ինքը ինքն ամեց, իրան պետք է առաջին ամուսնացնեմ։ Ինչև ասում ես չամուսնանամ, ինքը չի ամուսնանա։ Հա, Վովան պետք է ամուսնանա, հետո ես։ Էսի ո՞վ ա բա։ Վովան ա, Վովան։ Ճամփեն բաց են, պսակում ճամփեն բացվի։ Դու քո դարդը քաշ։ Էհա։ Մեր նկարանումների ժամանակ այստեղ էր նաև քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանը։ ԿԿ ներկայացուցիչները այստեղ էին քնչական գործողություններ կատարելու համար։ Քնչական կոմիտեի ղեկավարն ասաց, որ հարցակման հենց առաջին օրը քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ապացույցները հավաքագրելուց հետո դրանք տրամադրեն իրենց գործընկերներին միջազգային արձաններում ներկայացնելու համար։ Հիմնական առաջնային նպատակը այս պահին զննություններով ֆիքսելն է քաղաքացիական ենթակառուցվածքներին և օբյեկտներին ասված վնասը։ Ինչպես ինքներդ էլ տեսնում եք, բազմաթիվ քաղաքացիական շենքեր են վնասվել և մեր խնդիրն է նաև այդ վնասները ֆիքսել, հստակեցնել, հետագայում նաև ապրանքագիտական փորձաքննությունների միջոցով պարզել նյութական վնասի ընդհանուր արժեքը և այս պահին քնչական խմբերը երեք մարզերում այդ ուղղությամբ գործողություններ են կատարում։ Այստեղ հատկապես պետք է նշել այն հանգամանքը, որ այդ
բնակավայրերի տարածքում կամ դրանց հարակից տարածքում որևէ զինվորական ենթակառուցված կամ զինվորական կոնտինգենտ չի եղել եւ ակնհայտ է, որ Ադրբեջանը ուղիղ թիրախավորել է քաղաքացիական բնակչությանը եւ քաղաքացիական ենթակառուցվածքները։ Զոհեր ունեն քաղաքացիներ։ Այս պայդրությամբ հաստատված երկու զոհ ունենք քաղաքացիական անձան շրջանակներում, քննությունը այդ առումով շարունակվում է։ Հետագա գործողությունները ինչ էի դնելու Պանքյանին, ձեր հետագա քայլերը։ Ինչ առումով։ Ենթադրենք, չգիտեմ, այդ աշխատանքներն ավարտվեցին քննչական գործողությունները, հետո ինչ է լինելու։ Հա, շատ կարևոր հարցեք տալիս, իրականում այս քաղաքացիական ենթակառուցվածքների տիրախավորումը շատ կարևոր է, որ մենք հստակ ֆիքսենք, որպեսզի միջազգային արդյուններում նաև կարողանանք բարձրացնել այդ հարցերը, եւ մեր գործընկերները այդ ուղղությամբ աշխատում են։ Մենք մեր հավաքած ապացույցները կտրամադրենք նաև այդ հարցերում աշխատող պետական իրավասու կառույցներին։